պարոն վարչապետին գտնվում ենք նոստանից հայերի քանիշ պետական օնտար ճանապարհը, որը Սևանի սկզբնակետի մարտում արդյունքը պետական օնտարը վերջանում է։ Այս հատվածում է մենք կանգնած, այս հատվածը անցած տարի ուժնորոգում ենք իրականացրել։ Գետապի հիմնական ճանապարհը սկսման դեպքում միշտ պետական ճանապարհ, գետապի հիմնական ճանապարհը կապում ենք այսին, նորոգում ենք 2020 թվականին ամբողջությամբ, ինչպես նաև այն ժամանակ դեպի դպրոց, գետապի միջնակարգ դպրոցն է, և ուղի միջնամասից այսպես ուղի անցկա, որ նորոգել ենք ամբողջությամբ, ես դեղ սամացի չկանային, ուղի ասեր, ես սանին ես աշուտով նախարից եմ պատում Հատկրչում եք, չեի կանդանա։ Եհա։ Դասեր նավարտել եք տուն եք դնում արդեն։ Հայ։ Որ դասա անում։ Հիս։ Որ որը թիմի դասա։ Լավ եք սովորում։ Este harmar e parol vasabit harmar e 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 vasabit harmar Parapet, sportov zbavek, ci știi care vorbim? Aiuu!